բժշկական կենտրոնում վահանաձև գեղձի սոնոգրաֆիան 3000 դրամ է, բայց եթե հայտնաբերվում է հետազոտությունից, կա այնտեղ խնդիրներ, կա այնտեղ հանգույցներ, ապա անպայման պետք է կատարվի էլաստոգրաֆիա, որի արժեքը 10,000 դրամ է, որը որոշում է հանգույցի բարորակ և չարորակ տեսակը, և արագ հայտնաբերվելուց հետո բուժվում։ Հոդերի սոնոգրաֆիան, հոդերի պլազմոթերապիան և նաև ողնաշարի պլազմոթերապիայի մեկ ներարկումը յուրաքանչյուրը 5000 դրամ է։ Անոթների դուպլեքս հետազոտությունը, սրտի էխոսրտագրությունը, կրծքագեղձերի սոնոգրաֆիան յուրաքանչյուրը 5000 դրամ։ Որովայնի խոռոչի և փոքր կոնքի խոռոչի սոնոգրաֆիան յուրաքանչյուրը 3000 դրամ։ Սիրելիներս, եթե ծակծկում է ձեր ձեռքերի և ոտքերի վերջույթները, ապա անպայման կատարեք էլեկտրոնեյրոմիոգրաֆիա, որի շնորհիվ պատճառը պարզվելուց հետո, բուժումից հետո խնդիրը վերանում է։ Իսկ եթե ունեք սրտի խնդիր, Հոլտեր հետազոտությունը պարտադիր է, որովհետև Հոլտերից հետո պարզվում է պատճառը, խնդիրը և բուժումից հետո վերացվում։ Հետաքրքրեց ձեզ, ուրեմն զանգահարեք 010 500 560 և մենք պատրաստ ենք ոչ միայն վերադարձնելու տարիների գողացած ձեր առողջությունը, այլ նաև ձեզ պատճառելու խինդ ու ծիծաղ։